Մեծարգո պարոն վարչապետ, մեծարգո պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, ուզում եմ անդրադառնալ կառավարության ծրագրի մարդու իրավունքների պաշտպանության բաժնին, որտեղ կառավարությունը որպես առաջնահերթություն դիտարկում է մարդու իրավունքների եւ ազատությունների երաշխավորման եւ պաշտպանության ինստիտուցիոնալ եւ համակարգված քաղաքականության շարունակական իրականացումը։ Կառավարության քաղաքականությունը ուղղված է լինելու նաև մարդու իրավունքների պաշտպանության տարբեր ոլորտներում առկա խնդիրների թիրախային լուծումներ տալուն, այդ թվում նաև ազգային փոքրամասնությունների ոլորտում։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ մի շարք միջազգային պայմանագրերով երաշխավորված է ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանությունը։ Ես վստահ եմ, որ այս ոլորտում կառավարությունը եկող 5 տարիների ընթացքում իր ուշադրությունը ավելի շատ է հրավիրելու ազգային փոքրամասնություններին, որովհետև մինչ այս, եթե մենք ասում ենք 10, 15, 20 կամ 30 տարի ազգային փոքրամասնություններին ուշադրություն է դարձվել, ապա այո, գուցե դարձվել է ուշադրություն, բայց այդ ուշադրությունը բավարար չի եղել եւ այն գործիքակազմերը, որոնք կիրառվել են, արդյունավետ չեն եղել, եւ դրա արդյունքում մենք ինքնության պահպանման խնդիր ունենք, եւ դրա համար ես կարծում եմ մեր կառավարությունը եկող 5 տարիների ընթացքում պետք է այս ոլորտում շրջադարձային քայլեր ձեռնարկի եւ նոր գործիքակազմերով փորձի այս ոլորտը կարգավորել։ Մենք ունենք լեզվի պահպանման, մշակույթի պահպանման, ավանդույթների պահպանման խնդիր եւ այն մոտեցումները, որ մինչ հիմա եղել են, այդ թվում նաեւ դպրոցներում դասավանդելը օրինակ խմբակներով կամ խմբակի տեսքով լրիվան արդյունավետ են եղել, եւ ցավով պետք է ասեմ, եթե օրինակ Եզդիական համայնքը Հայաստանում թիվը հասնում է 40,000-ի, ապա եզդիերեն լեզվի մասնագետներ մենք հիմա մատերի վրա կարող ենք հաշվել, եւ նույնիսկ հիմա խնդիր ունենք հանրային ռադիոյում, երբ որ մասնագետի կարիք ունենք, չեն կարողանում մասնագետով համալրել։ Ես վստահ եմ, որ մեր մոտեցումները լրիվ այլ են լինելու, 180 աստիճան փոխված են լինելու, եւ մենք 5 տարի հետո տեսանելի արդյունք ենք ունենալու նաեւ այս ոլորտում։ Կառավարության ծրագիրը մեր խմբակցության կողմից վստահաբար հավանությանը արժանացել, եւ պարոն վարչապետ, մեր ֆրակցիան, մենք հավատում ենք ինքներս մեզ, մենք հավատում ենք ձեզ, եւ մենք հավատում ենք մեր կառավարության ծրագրին, որ 5 տարի հետո բարձր արդյունավետություն ենք ունենալու։ Մենք գնալու ենք մեր կառավարության ծրագրի իրականացման հետևից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։